Վերջին հայը, ամեն մի արձունի մեկ պատասխան։ Երբ փոքր էի, հայրս միշտ կրքեր էր գնում, և մենք մեծ գրադարան ունենք։ Բայց մի գիրք միշտ իմ ամբողջ կյանքում մնաց իմ հիշողության մեջ, Վերջին Մոհիկանը։ Եվ այդ գիրքը նշում է, թե ինչպես Ամերիկա ձեր այսօրվա կոչված մայր ցամաքում ազգերու ցեղեր, տեղաբնիկներ ինչպես էին վերանում։ Եվ մնացել էին մի քանի հոգի, հատիկեր մնացել։ Եվ այսօր սա մեկ կարծի, որ եթե Հայաստանը չլինի, աշխարհի հայերը մնալու են, ձերք են առնելու, շպրտելու են ամեն տեղի բոլորին։ Հայաստանում գտնվածները չեն էլ հասկանում, որ դրսում լինի դա Ռուսաստան, լինի արտասահման այլ երկրներ, Եվրոպա թե Ամերիկա, հայերը գլխի կոր են գնում։ Եթե դուք այսօր նորից մտածում եք, որ Նիկոլից թե այդ սնվող ապարատից $1000 եք ստանում և Հայաստանում լավ ապրում, ապա դա ապրել չէ։ Մարդը նրանով է մարդ, երբ որ դուրս է գալիս միջավայր և միջավայրում նրան հարգում են։ Միջավայրում հային այսօր ոչ ոք չի հարգում։ Բայց այն հարցերը, որ կուտակվել են, սկսենք այդտեղից։ Մի քանիսը ներկայացրել էին այնպես, որ ես ինչեր է խոսում Մանվելի մոտ պրոֆեսորը, ինձ էլ պրոֆեսոր են անվանում, որ Ռուսաստանի նման հզոր երկիր չկա, լա նրա չափերին նայեք, տեսեք Ուկրաինային ոնց է նեղը գցել։ Հարցը մեծության մեջ չէ։ Սա այս տարածությունը պլյուս սոց երկրները և հանրապետությունները անգլիացիք ստեղծեցին նրա համար, որպեսզի այստեղից գազը, նավթը, Մենդելևի աղյուսակի հանածոները աշխարհին տրվի։ Նույն այսօր է կատարվում։ Եվ պատահական չէ, որ բոլոր, նաև Եկատերինային, Պյոտր առաջինին և այլին, բոլորը Եվրոպայից են բերվել։ Եվ միակը սա է, որ կնոջ միջոցով սրան գցեցին թակարդը և սա հանձնեց ամբողջ սովետական միությունը, այս լրտեսը։ Բայց ոչ միայն հանձնեց, եթե Գերմանիայում պատահական սրան հանդիպած լինեիք, ապա Սետկեն ձեռքին երկու կարդ այսօրվա դրությամբ եմ ասում, և մի փոքր ուտելիք առած սուպերմարկետից գնում է իր այդ Եվրոպայի տված տնակում սսկվում և վեր ընկնում ենտեղ։ Նույնը սա այս երկուսի խաղը նայեր, որ քանդվեր դա։ Այսօր էլ սրան եմ բերել, ես նորից եմ կրկնում, այս կապիկը ունենալու է սրան ճակատագիրը, եթե այս կապիկը հետ կանգնի, միևնույն է ինքը արդեն ոչնչացել է Ռուսաստան կոչվող ֆեդերատիվ հանրապետությունը։ Եթե հետ կանգնի և փորձի ատոմային զենքերով վերացնել, նախ մեզ համար, հայերիս համար, թուրքերին, ադրբեջանցիներին, հետագայում նաև միջին Ասիան, կփրկի նաև իրեն, և հետ կանգնի ուկրաինական պատերազմից, և ասի, որ դա կազմակերպել էին ովքեր և ինչի համար, և այսօր ինչ է կատարվում։ Սա է ամբողջը, որպեսզի լավ հասկանաք։ Եվ սրան ես երբեք չեմ արդարացնում։ Ռուսների կառավարության մեջ սա ամենավերջին և ամենադաժան սրիկան է, որը այսօր կատարելով իր տերերի հրահանգը Հայաստանը քանդեց։ Քանդեց Արցախը Հայաստանը, եթե Ռուսաստանին պարտնյոր էր պետք,
բա ոչ մի անգամ ոչ մեկը չի արսել, այ ոչ խար, եթե քո պարտներն եմ, ինչ ես Բելարոսում այդքան զենք եւ այլն եւ Բելարոս մեքենան եւ տրակտորներ եւ այլն արտադրում, իսկ Հայաստանը վերացնում ես. Եթե Հայաստանի ղեկավարությունը ենթարկում էր Մոսկվային, ապա Մոսկվան, եթե մյուս հանրապետությունում Բելարոսում այդ ամենը կատարում էր, ինչի չէր կատարում նաև Հայաստանում, այլ Հայաստանը վերացնում էր, կամ եթե Լևոնն էր մեղավոր, որը իրոք հայ ազգի վերջին հայի համար ամենամեծ պատասխանատուն և ամենամեծ սրիկան է, ապա նրան հանելուց հետո ում դրել է իր, վերցնել իր Հայաստանում ինչ-որ մի արտադրություն դնել իր, Կալաշնիկովի արտադրություն դնել իր մեկ այլ արտադրություն, հայերին 10 հատ ատոմային զենք տա իր դառնային Իսրայելը և աշխարհին ասել, որ երկու կեղտոտ հանրապետությունների մեջ է գտնվում, պետք է պաշտպանվի ատոմային զենքով և այլն. Իսկ ռուսները ընդհանրապես, եթե իրենք շեշտում են 10-րդ տարից է պետությունը եղել, ոչ, ռուսները Չինգիսխանի մոնղոլական այդ կառավարությունը վերանալուց հետո նոր կամաց-կամաց սկսել են 500-600 տարվա պատմություններ չունեն, և Թետչերը Բրեժնևին, որը ամբողջ սովետական միությունը գիտեր, Մոսկվայում հայտարարեց, որ մեզ պետք է 30-ից 50 միլիոն մարդ մեզ մատակարարելու Մենդելևի աղյուսակ, այդքան բան, իսկ քանի անգամ քանդվեց, ավիրվեց սովետական միություն կոչվածը, Ռուսաստանը և այլը, սա անգլիական կառավարության 2000 տարվա, 1000 տարվա, 500 տարվա, 100, թե 10, թե 5, թե 1 ծրագրերն է, որը նրանք անվրեպ կատարում են. Իսկ Հայաստանը ընդհանրապես չունի նույնիսկ այսօրվա ծրագիր. Վերեք կենում միայն միսը ճարեցիկ, խորովացը և այլն, դրանով վերջանում է. Հաջորդ հարցը, եթե սրանք իրոք ծառայել են միայն ռսին, եթե իրոք միայն ծառայել են ռսին, ռսի առաջ պետք է հարց տնեին, մենք կանցնենք այն կողմը, չենք տա, եթե Արցախն էլ տանք, սա չենք տա, դու չես ունենա ոչ մի ճանապարհ, կխզենք բոլոր կապերը, ինչ տարբերություն, եթե մեծն է քեզ ոչնչացնում, պետք է գնաս ողորմություն խնդրես, չէ, և ձեր ամենակարևոր հարցը, Հայաստանում կան լավ մարդիկ, որոնք կպայքարեն. Մի մասը ստիպված են պայքարելու, քանի որ իրենք գիտեն, որ դրսում սատկելու են. Մի մասն էլ մտածելով, որ նորից իրենք մնան և նույն ձևով մնա, ինչպես սրանք են ցանկանում, գիտեն, որ դա չի լինելու. Բայց այսօր դիտեք ես 4 հոգուն այս տականքներին. Եվ հիմա անցնենք առաջ, ում է ենթարկում մլիցեքը, եթե մենք մի քանի հոգու եմ ներկայացրել էստեղ, եթե եսպես մենք նայում ենք, սրանք բոլորի ժամանակ էլ կան, ոչ մեկի ժամանակից հետո նրանք չեն վերացել, այլ միշտ ստացել են գումար, միշտ ունեցել են գործ, միշտ եղել են հարուստ, հայրը աղքատ քաղաքացիները, ինչպես դուք եք ասում։ Այսինքն, այսօր Նիկոլի խմբում սա է այսօր ղեկավարը, սա է, թե այս Պոռնիկն է ղեկավարը, դա նշանակություն չունի, սրանք բոլորն էլ ծառայել են և ծառայում են այս 4 հոգուն։ Երկրորդը, վերցնենք ԱԱՀ-ն, և Սերժի ժամանակ էր, և Նիկոլի ժամանակ էր, այս մնացածը նույնպես կային, նույնպես կային, ինչի չի Նիկոլը կամ Սերժը Ռոբերտից կամ մյուսներից հետո փոխել մեկը մյուս, և այսօր այս մարդիկ կան, սրանք կան, և սրանք նույնպես կարևոր գործերի են, նույնը վերցնենք նաև զինված ուժերը,
Եվ զինված ուժերի բոլոր գեներալներ, թե կապիտաններ, թե գնդապետներ, բոլորը կան. Եվ նրանք այսօր հարցավորն է, որպեսի արդեն հասկանանք այստեղ. Բագրատ Սրբազանը դուրս է եկել, ասում են Ռոբերտի մարդն է, և սա արդեն տակը լցրել է, որ ինչքան տակը լցրեցիր, հիմա պետք է հանձնվես, և սա գիտի, որ իրա վերջն է. Սա իմանալով, որ ինքը կենդանի մեռել է, մինչև վերջ տանում է, որպեսի բոլորը իր հետ սատկեն. Եվ այստեղ արդեն դիտարկենք այս պահը. Միթե սրանց գլխավորներին, սրանց և սրանց Երևանի քաղաքապետները, Հայկ Մարությանը, որը հայել չէ, որը իր կեղտոտ ֆիլմերով ծաղրել է միշտ հայ ազգին, այս ջհուտ տականքը, նոր ջհուտ տականքը, և սրանք բոլորը, եթե վերցնում ես, այսպես բոլորին վերցնենք, և մլիցեքին վերցնենք, այդ նույն մլիցեքը 18 տարեկան են, երեկ էին ծնվել Նիկոլը Բերես, թե այդ 18 տարեկան կամ 30-50 տարեկան, 60 տարեկան հղի կնոջ տեսքով այդ մլիցեքը նաև սրանց մլիցեքը չեն եղել, և ածականները, այսինքն այստեղ, և սա կարա, սա մի գուցե չէ, սա իրեն թակավորի տեղ է դրել, քանդելու թակավորի տեղ է դրել, սրանք կարան բոլոր մլիցեքին էլ ասեն լակոտ, զենքները ձեռքերից ցած գցեք, և պետք է այսօր հանձնվեք այսինչ մարդուն. Հեղափոխություն են կանում, կապ 10 հոգի չեն կանում, կազմակերպեն գնան Նիկոլին խփեն, հրաշք են սպասում, թե արդեն եթե տաուշնել են կորցնում, արդեն Հայաստան չկա, վերևից ռուսների երկատգիցը Սյունիքում իբր ԱՄՆ-ի դեսպանը կանգնեց, ԱՄՆ-ի դեսպանի կանգնելու նպատակներ, որ թուրքերն ու ազերիները գնան, ռուսները հեռանան, նույնը Արցախը Արայիկ, այդ Արցախի Արայիկը և մնացածը հանձնեցին, և 120,000-ը մեկ օրվա մեջ փախավ Հայաստան, որպեսի ռուսները հեռանան, որից հետո ամերիկացիք թուրքերի ազերիներին տանես ճանապարհը, որը մետաքսի ճանապարհ է դառնալու, մեզ կտրեն, և հետո էստեղից։ Էս ամբողջ այդ խաղի նպատակ։ Եթե ռուսն է, թե թուրքն է, թե ազերին է, ապա մենք չեն կարողանում սրանց վերացնենք, 4 հոգու չեն կարող վերացնենք, կամ այս 4 հոգու մեջ չկա մեկը, որ ինքը հետ կանգնի այդ ամեն ինչից և մլիցեքին խրատի, որ այսպես պետք է անենք և գնան Նիկոլին վերացնենք, կա, սա բոլորին ձեռք է տալիս, քանի որ իրենք բոլորն էլ սրիկային գիտեն, բոլորն էլ իրենց ավարտ է, և այսօր նորից ես կրկնություն չանեմ, եթե պետք է դուրս գաք, ապա պետք է նաև հասկանաք, որ ունեք նաև զենք, ունեք ընկերների, բարեկամների պատձերշկա, թաղամասի պատձերշկա, և մեկդ մեկի թիգունքին կանգնելու եք, ապա միացեք սրաշարժմանը, իսկ եթե չէ, պետք է գառնուկի նման գնաք կանգնեք, ինչներիդ է պետք միանաք, ինչն է փոխվելու այդտեղ, եթե սա գալիս է այդ ճանապարով, ենտեղից գալիս է Սևանով միջև Երևանը, Երևանում միանգամից հավաքվեիք, և սա կազմակերպությունը թե այլն, հավաքվեիք բոլորը և կատարեիք դա, եթե Բագրատն էլ է ծախված սրա կողմից, ապա Հայաստանում դուրս է գալիս, որ չկա մի մաքուր մարդ, որի շուրջը հավաքվեին մարդ, և գահանկեց անեին Նիկոլին։ Ես ոչ մի անգամ չեմ սխալվում, եթե ուրիշի խոսքերը կրկնում եմ, եթե ինձ գալիս է ռանգ, և ես ինչ-որ ֆիլմեր եմ տեղադրում նրանց համար, ապա վերջում նորից ես տալիս եմ դրա բացատրությունը, այնպես ոչ մի բանի համար ես ներողություն չեմ խնդրում, քանի որ ամեն ինչ հաշվարկում եմ ինչպես կատարել
որպեսի սխալ դուրս չգա։ Եվ Հայաստանի փրկությունը նախ սրա մեջ։ Եթե սրան և սրանց հատկապես այս տականքին մի քանի օկու վերաստում եք, սրանք տուն փախչող լակոտներ են։ Չմտածեք, որ սրանք հզոր ինչ-որ մի բան է։ Եվ սրանք բոլորը բարեկամ ազգականներ են։ Սա ինչի պետք է վերցներ մեկ ուրիշի բերել այս գործին դներ, եթե սրանք ստանում են $1,000, իսկ օրինակի համար բժիշկը օրինական ստանում է $200, և բժիշկին, և ինժիներին, և դերասանին, և կոմպոզիտորին ծեծելու համար ամենալավ միջոցը սրանք են Նիկոլի համար, և դրա համար այս է միջոցը։ Հիմա կասեք, ձև չկա, բոլորը այնպես պաշտպանված են։ Ես անցած տարի եղել եմ Հայաստանում և Երևանում, և Նիկոլը ուր է գնում այդ ճանապարհներին և այլն, ցանկացածին վերացնելու հազար ու մի ձև կա։ Կամ աղքատեք չեք կարողանում, կամ վախը, որ մեկ օր էլ ավել ապրեք ստրուկի իրավիճակում, դա ձեզ ավելի ցանկալի է։ Եվ երեկ ես առաջին անգամ դիտում էի այս ոչխարի մամլո ասուլիս, ճիշտ է, ամբողջությամբ չկարողացա դիտել, և ասեմ, սա ոչ թե մանիպուլյացնում է, սա անընդհատ նույնը կրկնելով հոգնեցնում է ձեզ, հոգնեցնում է և հեռանում եք հոգնած, ամեն օր հոգնացնելով, ոչինչ էլ ընդունակ չեք լինում։ Եվ հարց եք տալիս, թե ինչի Նիկոլը շեշտում է, որ 4 գյուղ չենք տալիս, վերցնում ենք։ Այս արտահայտությունը իրականում ճիշտ է։ Սա շատ ճիշտ արտահայտություն է, նա ձեզ չի խաբում։ Ինքը ծագումով ազերի լինելով 4 գյուղ ազերիներին չի տալիս, այլ որպես ինքը ազերի 4 գյուղը հայերից վերցնում է։ Եվ այս մատների շարժումը, սա իրեն սովորեցել են և տարբեր շարժումներ, սա նշանակում է, որ բոլորն եմ տալու։ Սա ձեզ չի հրանք, սա իր տերերին, Ալիև, թե Էրդողան, դրանց է։ Եվ անհարմար է, որ թեկուս ամենավատ վիճակում գտնվողը այ ազգը այսօր այդքան սարսափելի տկար իրավիճակում է։ Մի անգամ Եվրոպայում, բայց մի թաղամասով անցնում է, և այդ թաղամասում ինձ պետք էր այդտեղ մի բան, և այդ թաղամասում ոչ թե շենքեր էին, այլ տներ, ինչպես մեր Հայաստանի մեծ մասում է։ Եվ տեսնում եմ մի հակած կապած մարդ, մի ծառից խնձոր քաղեց, հետո մի քիչ գնաց, հետ վերադարձավ, նորից 2 խնձոր քաղեց, արագ գցեց գրպանը, գնաց մի քիչ անցավ, հանեց և սկսեց ուտելը, մոտեցա, ասի, գիտես, դու գողացար այդ խնձորը, արագ-արագ մի քիչ ուտելուց հետո պատասխանեց, հա, ես գողացա, ես մոռացել եմ դրամապանակս տունը, և այսօր այստեղ շատ կարևոր գործ ունեմ, ման եմ գալիս այդ տունը, բայց սոված լինելով ստիպված էի այդ խնձորները քաղել, ուտել և ծառավս և նույն ժամանակ հագեցնել։ Սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ եթե դա նշանակություն չունի, գիտնական է, հերոս է, թե ով է, եթե մարդում գցում ես այդ իրավիճակի մեջ, ապա մարդը կարող է գողել դառնալ, հանցագործել դառնալ, ամեն ինչ էլ դառնալ։ Եվ ամենակարևորը այստեղ նաև երեկվա ստացած իմ հաղորդագրությունը հայտնեմ ձեզ, վերջին հայը, երբ հայը պայքարում է և օտարն է հարձակում, ես կանեմ ամենը։ Իսկ հիմա հայը իր գլուխը դրել է կոճղի վրա և Նիկոլի օգնությամբ և մասնակցությամբ
հայի գլուխն են կտրում, ապա իմ արածը կլինի սրիկայություն։ Լրիվ կարդամ, հետո բացատրեմ։ Արարիչ ազգի համար խայտառակություն է և ներսից է ոչնչանում և լուր դիտում է իր զավակների գլխատմանը։ Ամեն մի ստիպված ծախված, երբ դարձե է գալիս, դա բարձագույն արժեք է և ներվում է։ Եթե Կարոլն է հային վերացնում, Անգլիայի թագավորի մասին է խոսքը, ապա Լուսինը կլինի արեգակնային համակարգության երրորդ մոլորակը։ Բոլորս կվերանանք անվերադարձ։ Մուրադ Խալթեցի արքայի ձեռք։ Երեք ստացա, բայց քանի որ դուք չեք էլ կարդալու, ես եթե կարդակ էլ նորմալ չեք էլ հասկանալու ինչ է, ես ձեզ բացատրեմ այս ամեն։ Երբ հայը պայքարում է և օտարն է հարձակում, ես կանեմ ամենը, այսինքն կստիպի, որ չարվի այդ ամենը, քանի որ երկիրը կվերացնի։ Իսկ հիմա հայը իր գլուխը դրել է կոճղի վերա, այսինքն եթե դիտարկենք այսքանը, ապա իմ արածը կլինի սրիկայություն ամբողջ աշխարհի և իր առջև։ Ինչ է ուզում ասել այստեղ Խալթեցին։ Այսինքն եթե նա պետք է երկիր մոլորակը վերացնի, բայց դուք ոչինչ չեք արել, դուք ձեզ չեք պաշտպանել, դուք ձեր տանը նստած եկել են օրը մեկ գյուղ, մեկ մարս, Արցախի մարզը, մեկ օրում վախեցած փախակ, Արցախյան 44 օրվա պատերազմի ժամանակ արցախցիները Երևան հյուրանոցներում կանայք կառավաթի վրային, իրենք կառավաթի տակը նոր իրիկունները բարձանում էին կառավաթի վրա քնելու, և այսպես շարունակ։ Ձեզ թվում է աշխարհը կամ մենք կամ հենց իրենք դեպետ Բրազիլիայում են, այժմ չեն հասկանում և չեն դիտում կամ Հայաստանում չունեն իրեն մարդիկ, որ այս ամենը հասկանան։ Այսինքն նա այդ սրիկայությունը չի անի, եթե դուք վերանում եք, դուք ինքներդ եք ցանկանում վերանալ։ Աշխարհի և եթե մեկ վերջին հայը մնա, ինչպես վերջին մոհեկանը, նա այդ քայլին չի դիմի, քանի որ դուք ներսից ոչինչ էլ չեք անում։ Սա է նաև նա, և որ աշխարհը ձեզ դիտարկում է որպես անողնաշարավոր տականք լկտի ասկ։ Մլիցեն ուրիշի կնոջը հետևից գրկում է և վերցրած տանում, ինչ բռնաբարում ես փողոցում այդքան մարդու առաջ և իր թեկուս երեխաների կամ թեկուս իր ամուսնու առաջ։ Սա է մեր խայտառակությունը, և նրանք տուն են պահում, այսինքն հասկացեք, ինչպես աշխարհը, այնպես էլ ամենաբարձակարգ հայը ձեզ դիտարկում է որպես ոչնչություն։ Դուրս եկեք այդ ոչնչությունից։ Օրինակ ոստիկանների մեջ, թեկուս հենց Սերժիկը և այլն, ծախվել եք, բայց այսօր պահն է, որ դուք ձեր անունը մաքրեք, և դա կլինի ավելի բարձր քայլ, քան Նիկոլի նման մինչև վերջ։ Դուք էլ պետք է, Նիկոլը գիտի, որ Ալիևն էլ է իրեն դրանց հետո գնդակա արելու, Էրդողանն էլ է գնդակա արելու, հայերն էլ են գնդակա արելու, Պուտինն էլ է գնդակա արելու, ամենա լավ իր տարբերակը մլիցեք է հետևից սկսի բոլորին հայոյել, և Հայաստանը կտոր կտոր, սա ժամանակ է շահում իր կյանքը անցնի, թե իր լակոտների վիճակը ոնց կլինի, դա արդեն հարց է։ Եվ այսօր հարցը դրված է այսպես, եթե սա է պատճառը, ապա ինքը կկատարի սա, և սա ամենասարսափելի բանն է, որ այս զենքը գտնվում է իրեն ձեռքում, թեպետ ես էլ դրա կոնստրուկցիայի վրա մեծ աշխատանք ունեմ, բայց սա ամենա, գիտեք ինչ է կատարում, կա մարդը, կա օրինակի համար ձեր մեքենան, մեկ էլ տեսնում եք, մեքենան չկա, ոչ գողացել են, ոչ տարել են, ինքան հետանում է։ Սա է, մենք բոլորս կան հետանանք, եթե սա է ձեր ցանկությունը, 10 օր էլ ավել, մի ամիս էլ ավել, պետք է նստեք և
նայեք պատուհանից կամ սպասեք, թե երբ է այդ պահը գալու, մնացած աշխարհի մարդիկ, թե մնացած հայերը այդպես չեն մտածում։ Եվ նաև դրսի հայերին, քանի որ ներսի հայերը գումարներ չունեն, ապա պետք է նաև նրանց ոչ թե գումարով օգնել, այլ զենքը տալ ձեռքը, դրսից զենք բերել, տալ ձեռքը, իսկ եթե գումար պետք է տակ, նրանք նշանակություն չունի, ամենասոված մարդն է, թե ամենահարուստ մարդն է Հայաստանում, գնալու են ռեստորաններում նստեն, մինչև թուրքը հասնի այդ ռեստորանի բերանը, միայն զենք, զենք տվեք, իսկ եթե զենքն էլ պետք է տան Նիկոլին, ուրեմն հաջորդ զենքով մտեք վերացրեք ամբողջ այդ խառնաշփոթությունը, որը կոչվում է ասք։ Եվ ինչի ես միտքս փոխեցի, ասացի միացեք սրան, ես միտքս չփոխեցի, ասելով միացեք Բագրատին, երբ որ այն ժամանակ ասում է միացեք Նիկոլին, թույլ չտակ ինքը բոլոր պոստերը վերցնի, եւ ասեք մենք էլ ենք պայքարում, Նիկոլը չթողեց նույնիսկ ամբյոնին մոտենալ, ասեցի Նիկոլի հեռախոսը գողացեք, նույնիսկ դա էլ չարեցիք, հետո ինձ մեղադրում էին, որ ասում էի, ասել եմ, որ միացեք Նիկոլին, ես չեմ ասել միացեք Նիկոլին, ես այլ չեմ ասում միացեք Բագրատին, ես ասում եմ Բագրատն է շարժման տերը, Բագրատին մոտենում եք, ասում եք, մենք այսքան մարդ, 10,000 մարդ ենք բերում, բայց մենք պետք է հսկենք այսինչը, մեր կատարածից հետո Սերժի գլուխը պետք է կտրենք կամ Նիկոլին հրապարակում պետք է վառենք, սա է պայման եք դնում, նոր եք մոտենում, չեք գնում անասունի նման, ոչխարի նման, երբ որ տանում են սպանդարան, չեք խառնվում գոտին, թեպետ էստեղ չկա նաև, թե ինչի դեմ են նրանք պայքարում, պետք է պայքարը ունենա նպատակ, պայքարը պետք է ունենա ծրագիր, պայքարը պետք է հասկանա, որ իրականում կարող է կատարել, թե չէ, հետո նոր անցնել դրան, իսկ կրկնություն չլինի ասելը պայքարելու ամենա և Հայաստանի սահմանադրությամբ և օրենքներով ամենալավ ձևը սա է, չկա տականքը, չկա հարց, չկա երկիր վաճառող ազերին, թուրքն ու ազերին արդեն հետ կկանգնեն այդ ամեն ինչից, և նաև ռուսը, և չեք դնի այդ չորսին, և էստեղ եթե նույնիսկ սրանք էլ ցանկանան գալ, սրանք չեն ցանկանա գալ, քանի որ սրան ոչնչացնելուց հետո մեկ ուրիշ հռետորաբանությամբ մարդ է հարկավոր, որը և ռուսի, և աշխարհի, և Եվրոպայի, և ազերու թուրքի հետ այլ լեզվով կխոսի, իսկ եթե սրանք պետք է գան, սրանք նորից ռուսի առաջ կզելու են, մտածեք, մտածեք, և այս նյութը ստանալով, լրիվ ես վելուծելով, հասկացա, որ համարյա ժամանակ էլ չունենք, ընդհանրապես ժամանակ չունենք, միայն պետք է կամ ազգը դրսից թե ներսից ոտքի կանգնի, հատկապես ներսից, քանի որ ներսում ավելի լավ գիտեն, քան դրսում, և դրսի եկողներին մլիցեքը ավելի լավ են հսկում, բոլոր Հայաստանը միշտ էլ պատերազմի մեջ է եղել, և խելացի մարդը միշտ տանը զենք կունեն, և այդ կատարողը կլինի հայ ազգի համար, և համաշխարհային հերոս, և ազգի պատիվը աշխարհով մեկ կբարձանա, ես կարող եմ դա կատարել, բայց դուք կծախեք անմիջապես, դրա համար դուք ձեր մեջից կատարեք, կարող եմ բոլորին միանգամից վերացնել, դա նա չէ, որ բիլակդ ուժեղ է, դա նա է, երբ որ գլուխդ է ուժեղ, և հասկանում ես, արջին ոնց վերացնել, կապիկին ոնց վերացնել, օձին ոնց վերացնել, կա հազար ու մի ձև, կա հազար ու մի տեխնոլոգիա, կա հազար ու մի նորություն, հասարակ ամեն ձևով կարող ես վերացնել, կարող եմ նաև այդպիսի ֆիլմ, դրանց հետո գիտեմ, որ դա չեք էլ կատարելու, և այսօրվա իմ միակ
ելույթի պատճառը այս մի քանիսն էր, որ դուք հասկանաք, որ սա ոչ մի անգամ երկիրել չի եղել, սա եղել է միայն տարածություն. Երկիրը Շվեդիան, Նորվեգիան, Դանիան, Անգլիան, դրանք երկրներ են, մնացածը զորը հանրապետություն է, դրանք տարածություններ են, և այդ տարածությունները փոխվում են ըստ տերերի, նույնն էլ, եթե հանրապետություն ենք ասում, դա տարածություն է, և տարածությունը փոխվում է, և այսօր այսպես կտրում է, այսպես կտրելով, սա արդեն չի լինել, այսքանն եք մնալ, այսքանն եք մնալ, դա էլ ոչ մեկին պետք չէ, միայն լինելու եք Թուրքիա ու Ադրբեջան, և դրանով ինչ եք անելու, կամ աշխարհ ինչ աչքով եք նայելու, և այսօր այսպիսի պոռնիկներին դնելով, որոնք հլուհնազանդ կատարում են, տուն են գնում, կնոջը տալիս $1,000 և ուրախ վեր են գնում, որ ապրում են. Ծնկաչոք ապրելը, դա ապրել չէ. Եվ եթե գնում եք մի երկիր, որտեղ բոլորն են հավաքված, բոլոր երկրները դուք էլ պետք է գնաք, դուք վախից չեք գնում, գիտեք ինչի համար չեք գնում, քանի որ ձեզ ձեռք են առնելու. Այսօր մենք ենք այդ ձեռք առնելու առարկան, մեկ-մեկ իմ ծանոթները ասում են, որ հադե Թուրքիան էլ խառնվեց, Պակիստանն էլ դրա համար պարտվեցիք, թե չէ դուք պարտվող ազգ չէիք, մխիթարում են, մեր մահը նրանք մխիթարում են իմ մոտ, հասկացեք, ոչ մի պարտվող արժանի չէ ոչ մի լավ բանի, դրա համար սա ինքը իր ծնված օրվանից ոչ մի բան չունի, ոչ պատի, ոչ ամոթ. Եթե կրզոն մտնում է իր տան մեջ, ինքը կուխնում կոֆե է փում կրզոյի կնոջ համար, այդ առաջի աղջիկն էլ կրզոյիցը, կամ Վազգեն Մանուկյանը փողոցում 12 հոգու առաջ վրեն փիշիկ անում, դրանից հետո ապրելա և այսօր մեծ-մեծ խոսում է, թե ինքը ով է և ինչը, կամ Եվրոպարլամենտում կամ ամեն տեղ տեսնում եք, ադրբեջանցու կեպկի են դրած, կուչուհու պեկած գնում, դա ինքը չի գնում, դա մենք ենք այդպիսի, քանի որ սա ձեզ է, բոլորիս է ներկայացնում. Եվ հիշեք, ես մարդը շատ անողոքը, շատ հավասարակշռված և շատ բարի, բայց բարին, շատ բարի մարդը, դա շատ ճշգրիտ մարդն է, որը չի ների ոչ մի բան, և այսօր իր ասացի մեջ ես ինչպես ներեմ իմ զավակին, այսինքն հայ ազգին, եթե ինքն է գլուխը դրել, և սպասում ազերին ոնց եք կտրելու։ Բայց մլիցեքը երբ որ գալիս էին, սրանք, բա մեկի վրա մի կրակող չկար, մտածելով, որ վաղը իր տունը չկա, իր ընտանիքը չկա, ինչ դոմիկներում գնալու եք ապրեք, մենակ ապրելը դա ապրելը, որ վաղն էլ ես արթնանալու դա ապրելու ձևը, ես բոլորին ա վերաբերում, և նայք, որ ոչ մի նորմալ դիմագծերով անսնավորություն ես տեղ չկա, սրանք բոլորը ծախու արարասներ են, և սա պատահական նկար չէ, որ ամբողջն եմ տալու, և սա տալիս է կտոր, գիտեք ինչ է անում, Հայաստանին չորսն էլ միասին, և հատկապես սա քաղցկեղով հիվանդացեցին, և կտոր կտրում են ամեն ինչ տալու, և հիշեք սա, դուք չեք ներվելու, ոչ մի տեղ չեք ներվելու, ոչ աշխարում, ոչ դրսի հայերի մեջ, ոչ դրսի հայերը, որոնք կարող են կատարել, չեն ներվելու, սրան գալու են, չեք ներվելու, և սա պետք է, ես առաջի մասը պետք է շատ լավ հասկանալ, Եվրոպացիք իմ միջալյոս նույնպես նույն ձևով են խոսում, երբ հայը պայքարում է և ուտարն է հարցակում, ես կանեմ ամենը, բայց դուք ոչինչ էլ չեք կատարում, և այսօր պահն է, որ ձեր
արդեն երեխայի չեմ ասում, լակոտներին, որ ձեր նման տանը քնած կամ սրիկա կամ ամբաններ չլինեն, ունենան ապագա, վերկացեք, վերկացեք և հասկացեք, չկա այլևս, այլ միջոց, մեր վրա թքել է և Ռուսաստանը, և Եվրոպան, և որ Ռուսաստանը, իբր Ռուսաստանն էր սա կատարում Արցախը պետք է տակ, Սերժեն ժամանակ վազեց Եվրոպա կանգնեցնելու մի քանի տարով այդ ամենը 14 թվականին. Եթե Ռուսաստանը թուրքերի հետ էր հարցակում, վազեք Ֆրանսիա, Եվրոմիություն, ձեններդ կցեիք, Նիկոլը լուր էր, այսինքն Նիկոլը համաձայն էր, քանի որ այս գործարքը կատարվել է. Եթե ինչի համար նաև այն հարցին ես չեմ ներկայացնում այն չեկը, որով Նիկոլը ստացել է Արցախի ծախման և Արայիկը, և Արայիկը ինչպես վերջը կատարեց. Նրանք այստեղ ռուսներին պատժում են, Արայիկն ու Նիկոլը ռուսներին իբր պատժում են այրի առաջ, որ Արցախը դատարկեցին, այ ռուստես դու էլ որդ բաց է տեղից գնալու ես, բայց պատճառը նա էր, որ արևմուտքն էր դա ասել, և ռուսը ստիպված ամբողջ Հայաստանից գնալու է, և Նիկոլը մայիսի 9-ին չի մասնակցի, միայն կգնա հապկի այդ ժողովին, ինքն էլ էր ասեց, որ այդ տականքը ինքն էլ լավ չգիտի, հրավեր ստացել է թե չէ, և դրանից հետո կուժեղացնի, կասի բա ինչ անենք, այս ժողովուրդ բա ինչ անենք, Եվրոպան, Ամերիկայից էլ ինչ որ Պենտագոնից այդ արարեցին, որ Թուրքիան մեր գործընկերն է, Ռուսաստանը մեզնից ձեռք է քաշել, այ հայ ժողովուրդ բա ինչ անենք, ազերիներին տանք այսքանը, թուրքերի ազերիների հետ լավանանք, Լևոնյան, Մասոնյան, ծրագիր, և դուք այսօր լուր եք, և նաև այստեղ շեշտեմ ձեզ և այս ոչխարներին ասեք, ինչ ճակատագիր ունեցան Արցախի ոստիկանները կամ պետական ծառայողները, նույն ճակատագիրը նաև դուք եք ունենալու, առանց հայրենիք, սպասում ենք ձեզ, այսքանը։